Թե Պուտինները եւ թե քոչասերժադաշնակները նույն վիճակում են։ Պուտինները ուզում են Ուկրաինայի պատերազմից դուրս գալ, բայց այնպես, որ չստացվի, թե պարտվել են ու ստիպված են սպիտակ դրոշ բարձրացնել։ Քոչադաշնակներն էլ ուզում են իրենց իսկ կեղտից դուրս գալ, բայց այնպես, որ չասեն, թե կեղտելով եկել են ու տելով հետ են գնում, գրել է Դավիթ Համբարյանը։ Հայկ Թորոյանը գրում է, երբ համացանցում նկատում եմ որևիցե լուր այն մասին, որ Հայաստանում նոր տեխնոլոգիաներ են արտադրում, իսկ ավելի կոնկրետ ԱԹՍ-ներ, անմիջապես աչքիս է գալիս վերջին 30 տարիներին Հայաստանում ստեղծված իրական զին տեխնիկան, մոնումենտի ԱԹՍ-ները, Վահագնի թաղամասի Բայրակթարները, Պտղնի գյուղի Սու 30-ները, Ծաղկաձորի Իսկանդերները, Սևանի Սմերչերը, որոնք այդպես էլ 44-օրյա պատերազմում չշահագործվեցին թշնամու դեմ։ Ահա Հայաստանի իրական զինատեխնիկաները, որոնք սկսեցին արտադրվել 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո, երբ Հայաստանը պաշտոնապես բռնազավթեց Սայիդի որդին Ռոբերտ Քոչարյանը։ Այժմ Ռոբերտ Քոչարյանի աջակիցները կարող են հանգիստ գլուխ գովալ, որ Սայիդի որդու Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած տարիներին Հայաստանում ինչպիսի նոր տեխնոլոգիաներ էին արտադրվում։ Թալանի փրկություն չի լինելու, պուտլյարը տապալվելու է, գլխավոր դատախազի օրերը հաշված են, գրում է Թորոյանը։ Եվս մեկ գրառում Թորոյանից, Թալանի փրկիչներից Սևանի իշխանը եւ Վանեցյանն էլ մթոմնամակ էին գրել, որ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան ժամանած Պուտլյարի խամաճիկների հետ հանդիպեն։ Էն էլ այնտեղ էլ մերժվեցին։ Սրանց բոլորը մերժում են, զարմանում եմ դրանց շուրջ հավաքվածները, նյուժելի, այդ աստիճան զոմբի են, որ իրականությունը չեն տեսնում, թե դրանք բոլորը այս երկրից մի բան թռցրած ունեն ու այդ Թալանը ետ վերադարձնելու վախից են ելել բաժանորդագրվել Սայիթի փաթեթի մեջ։ Բայց Պուտլյարի խամաճիկների կողմից մերժում ստանալը հատուկ նպատակ ունի։ Պուտլյարական անձնակազմը գիտակցում է, որ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության պաշտոնյաներին ատում են, միաժամանակ ատում են Թալանի փրկության պարագլուխներին, քանի որ նման մթնոլորտ է, ու եթե նրանք հանդիպեն Թալանի փրկիչների հետ, հայ հասարակությունը ավելի կատի Ռուսաստանի Դաշնության Պուտլյարական անձնակազմին, ուստի գերադասել են խուսափել նման հանդիպումից։ Բայց մենք գիտենք, որ Հայաստանի 25 տարվա թալանչիների քաղաքական պապաները Ռուսաստանի Դաշնության ներկայիս պարագլուխներն են, և 25 տարվա թալանի գրեթե մեծ մասը նրանց է փայաբաժին գնացել։ Սիրելի հետևորդներ, շնորհակալություն մեր լրահոսին հետևելու համար։ Բաժանորդագրվեք ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը հանրությանը։